Որ իշխանություն ունի հնարավորություն 700 հազար զայն ավելացնել, արդյունքների մասին խոսելը անիմաստ է, որտեղ իշխանությունը դրանով կարող էր ցանկացած ուժին անցկացնել, ցանկացած ուժին դուրս թողնել։ Այս ազգային ժողովը բոլոր մանդատները ստացել են այն մարդիկ, ում որ ցանկացել է Սերժ Սարգսյանը, իհարկե համագայնեցնելով Վենետիկի հանձնաժողովի հետ, որտեղ Վենետիկի հանձնաժողովը վերջնական եզրակացություն է տալիս ընտրությունների որակի և լեգիտիմության վերաբերյալ։ Երկի մանդատների մասին։ Բոլորը, եթե 7-8%-ը, որը երկն է ստացել, Սերժ Սարգսյանը չէր կարող դարձնել 6-8, Սերժ Սարգսյանը մեր իշխանությունները միշտ կարողացել են 70%-ը Կարեն Դեմիրճյանի դարձնել 35%-ը իշխանության, դարձնել 55% և նախագահ ընտրել, ինչի մասին ենք խոսում։ Այդպես է եղել նաև այսօրվա նախորդ պարլամենտում, բոլորը նրանք, ովքեր մանդատ են ստացել այս գնացող պարլամենտում, նույնպես այդպես է եղել, ում ցանկացել է Սերժ Սարգսյանը նաև ստացել այդ մանդատը։ Այսինքն դուք էլ եք կարծում, որ ելքը իշխանությունների կողմից հովանավորվող ուժ է, թե կարծում եք, որ իրենց ցանկացած ընդդիմություն։ Ես ոչ մի բան չեմ կարծում, ես ասում եմ, այն ինչ որ ասում եմ, ես ասում եմ, իշխանությունը 700 000 ձայն ավելացրել են, բոլորը, ովքեր անցել են, նրանք անցել են Սերժ Սարգսյանի ցանկությամբ, չցանկանար չէր անցնի։ Հիմա դուք ինչպես ուզում եք գնահատեք, երկնել է այսպես, թե օրինաց երկիրն է այնպես, թե դուրս մնացողները ինչու, դա ձեր իրավունքն է, ես հստակ բան եմ ասում, այդպես է եղել նաև նախորդ ազգային ժողովում, չկար նախորդ ազգային ժողովում, որից է պատգամավոր, մեկ պատգամավոր, նույնիսկ մեծամասնական, 41 անցել էին մեծամասնականով, հիշում եք, որը անցներ, պատգամավոր դառնար առանց իշխանության ցանկության։ Եվս մի օրինակ բերեմ, 95-ի ընտրություններում, մեծամասնական տարածքներում Երևանի հստակ հիշում եմ, կեսից ավելին ընդդիմությունն է հաղթել, որտեղ Երևանը միշտ ըմբոստ է եղել։ Նրա այն ընտրությունները քննադատվող էին, այն ընտրությունները գնահատվում էին այսօրվա իշխանության մաս կազմող իշխանության կողմից որպես այլանդակ, իսկ այսօրվանը փայլում, առանց որից է միջադեպի, առանց որից է բողոքի, տեխնոլոգիաները բարձրացել են հնարավորությունների իշխանության մեջ, վարչական ռեսուրսի մեջ, մեծ պայքարը զուտ փողի պայքար, ոչ թե ժողովրդին կաշառելու, այլ թեկնածուների միջև փողի պայքար է գնացել, գաղափար չկար ընդհանրապես, ընտրություններին ընդհանրապես չի մասնակցել, որից է ազգային հայրենասիրական ուժ, ընտրություններին մասնակցել է 9 կառույց, որից կոմունիստները չգիտեն, թողնենք կողքի, հա, կեսը համարյա ոչ պակաս արևմտամետ ուժեր էին, և մի մասը դա ճահիճն է, կենտրոնամետ, պետականամետ կոչված է, այսինքն հանրապետական կուսակցություն, դաշնակցություն և որ բարգավա չայստա, այն ճահիճն է, որը կար նախորդ պարլամենտում, և մյուս արևմտամետ ուժեր, անցել է մեկ արևմտամետ ուժ, աշխարհակական ուղղվածությունը հայտարարած ուժ, դա ելքն է։ Ելքը արևմտամետ ուժ։ Արևմտամետ աշխարհակական, իրենք հենց սկզբից հայտարարեցին, որ իրենք արևմուտքի այդ խորը համագործակցության կողմնակից են և դեմ են Ռուսաստանի, ես ետեմ են և այլ։ Մի հատ հետ ուժն է անցել, թվում է, թե արևմուտքը 7-8% է ընդամենը ստացել, պարտվել է, թվում է թե, բայց իրականում, եթե նայենք հակառակ կողմը, օրինակ մեր բնակչության 70%+ կողմնակից է Ռուսաստանի հետ համագործակցության, չբացառելով արևմուտքի հետ նաև հարաբերություններ ստեղծել, որտեղ 90%-ը տրանսֆերտների գալիս է Ռուսաստանից, մեր ժողովրդի 90%-ը արտագնա աշխատանքի գնացող, եթե ոչ ավելին աշխատում է Ռուսաստանում, դրաշ հաշվին է պահում ընտանիքը, մեր տնտեսական համակարգը ունի ռուսական շուկա, այլ շուկաներ հաստացի չունի, շատ դժվար է մտնել, պահանջները բարձրեն, դրանակ դժվար է մտնել եվրոպական շուկա, և բնական է, որ բնակչության մեծ մասը ու նախապակություն ունի դեպի Ռուսաստան, հասկանալի, բայց որից է ռուսաստանամետ ուժ, որը ոչ թե ռուսաստանամետ, այլ Ռուսաստանի հետ գոնե խորը համագործակցություն հայտարարած ցանկություն ունեցող ուժ չի եղել, մի մարդ է եղել Կարեն Կարապետյանը,
Կարեն Կարապետյանը նա Երևանն էր, ինքը ընդդեմից է եկել, զգացվում է, որ ինքը Ռուսաստանի կողմից աջակցություն ստացած, նաև Ռուսաստանի կողմնակից, Ռուսաստանի հետ հարաբերությունը կողմնակից մարդ է, բայց այդ մի մարդն է, ազգային ժողովի ցուցակում չկա, ինքը իր ուսերին տարավ ամբողջ հանրապետական կուսակցության նախընտրական պայքարը, եւ լավ է, որ գոնե հանրապետականները հասկացան, որ իրենք պետք է չմասնակցեն, որտեղ եթե Սերժը եւ իր թիմը հանգարցի հայտ կար նախընտրական պայքարում, ապա միայն բացական